Հայաստանը ողջունում է Գերմանիայի Դաշնային Հանրապետության Բունդեստագի կողմից հայերի եւ այլ քրիստոնյա ժողովուրդների դեմ իրականացված ցեղասպանության վերաբերյալ բանաձևի ընդունումը։ Մինչդեռ այսօր Գերմանիան եւ Ավստրիան, որպես Օսմանյան կայսրության նախկին դաշնակիցներ, ընդունում են հայոց ցեղասպանության իրականացման մեջ իրենց պատասխանատվության բաժինը, ապա Թուրքիայի իշխանությունները շարունակում են համառորեն ժխտել Օսմանյան կայսրության կողմից իրականացված ցեղասպանության անհերքելի փաստը։ Միջազգային հանրությունը 101 տարի սպասում է, որ Թուրքիան կարգերեսվի իր պատմությանը։ Կարծես թե քշերքի նժարին դրված էր եվրոպական, այսպես ասած, լուրջ արժեքների եւ թուրքական լոբի կամ թուրքական մերժողականության այս ամբողջ այս գործընթացը եւ քաղաքականությունը։ Ես կարծում եմ իսկապես սա այն մեծ գործի սկիզբը պետք է լինի ամբողջ եվրոպական, հա, եվրոմիության բոլոր երկրների համար, որպեսզի նաեւ այս ցեղասպանության ճանաչման գործընթացի մեջ նաեւ կարողանան չմերժելով, ճիշտ գնահատական տալով կանխել հետագա ցեղասպանությունները, որովհետև մենք դրականատեսնել եղանք նաև այս ժամանակահատվածում, հատկապես նույն Սիրիայում տեղի ունեցող այն իրավիճակը, երբ որ նույն իսլամական պետություն կոչված այս խմբավորման նաև գրոհայինները, մարտիկները փորձում էին նաև այդ ցեղասպանությունը իրականացնելով, տարբեր դաժանություններ իրականացնելով նաև որոշակի խնդիրներ լուծել, ինչը ըստ էության նաև չէր տարբերում հենց 15 թվականի այդ մեծ ցեղասպանությունից։ Բանաձևը ըստ էության նշանակում էր կամ ուղերձեր մյուս ժողովրդավարական բոլոր երկրներին, որ ժամանակն է, որ իսկապես մենք տանք հստակ գնահատական։ Եվ որովհետև նաև Բունդեստագի պատգամավորներից մեկի ելույթի ժամանակ նաև նշել է, որ այս ցեղասպանությունից հետո այլ ցեղասպանություններ էլ սպասում են իրենց հերթին, որպեսզի ճիշտ գնահատականը տան եւ ճանաչեն։ Իսկ ճանաչման գործընթացը ինքնին բերելու է նրան, որ մենք ունենալու ենք շատ կարևոր մի գործընթաց եւ ամենակարևորը, որ հետագայում կանխարգելելու է կամ գրեթե կարելի է ասել բացառելու է նման ոչրագործությունը, նման մասշտաբի ոչրագործությունները։ Սա չի կարելի դիտարկել պրոհայկական բանաձև։ Շատ լավ է մեզ համար, գործընթաց շարունակվում է, պատմական արդարության գործընթաց շարունակվում է, դա լավ է, միանշանակ։ Բայց թող սա երբեք չդիտվի, թե Գերմանիայի կառավարությունը, Եվրոպայի ամենահզոր երկիրը, հանկարծ պրոհայկական եւ մաքուր պրոհայկական որոշում են կայացել։ Դա իր շահերից է եղել, նաեւ Թուրքիան եվրոմիություն ընդունելու կաշկանդող քայլերից մեկն է սա։ Սա պետք է դիտարկել այդ շրջանակներում, այս ընդհանուր կոմպլեքսի մեջ։ Իհարկե, արդյունքում, եթե ընդունվել է հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձև, շատ լավ է։ Մնում է, որ մի քիչ զգուշանանք, որ հանկարծ դրա վնասները ավելի շատ չլինեն, քան օգուտները։ Հուսանք, վնասները այն է, որ այսօր եթե Ղարաբաղի ճակատում լարվածություն է, եթե հայ-թուրքական հարաբերությունները, որ կարող էին լավանալ, ինչի կողմնակիցն եմ ես, մեր կուսակցությունը, որովհետև բոլոր հարևանների հետ լավ հարաբերություններ ունենալը մեր երկրի շահերից է բխում, լավ հարաբերությունը չի նշանակում եղբայրական հարաբերություններ, ես խոսում եմ տնտեսական, ճանապարհային խնդիրների մասին, այդ առումով մեզ ձեռք է տալիս բոլոր հարևանների հետ ունենալ լավ հարաբերություն, բայց այս պահին, քանի որ իրավիճակ մի ուրիշ է, լարված է, և այս որոշումը չէ ուզի, այսպես ասեմ, որ դա կարող է վնասել և ավելի լարել իրավիճակը, բայց չի բացառվում, որ նաև դա կարող է վնաս հասցնել այսօրվա առավել, ավելի քան լարված իրավիճակին։ Տեղի ունեցավ շատ կարևոր մի արմատական նշանակություն ճանաչման գործընթացի հետ կապված մի իրադարձություն, նախ այն պատճառով, որ կարծում եմ դա տեղի ունեցավ այն բանից հետո, որ բոլորը հույսը կտրեցին այն ձևաչափով հարաբերությունների կարգավորումից, որը սկսել էր և ըստ էության մտավ փակուղի, և դրա այդ ֆոնի վրա բոլորը նաև կամաց-կամաց ընկալում են, որ իրական կարգավորում հնարավոր չի առանց ցեղասպանության ճանաչման, որտեղ Թուրքիան շարունակում է մնալ իրավահաջորդը Օսմանյան կայսրության։ Մյուս կարևոր հարց այն է, որ ճանաչողը Գերմանիան է, նրան նախորդել էր նաև Ավստրիայի ճանաչումը,
vor երկուսն էլ եղել են զինակիցը, գործընկերն են եղել, դաշնակիցն են եղել Օսմանյան կայսրության։ Եվ իրենք իրենց բաժին մեղքը ճանաչելով, նաև ուղղություն են տալիս, որ մյուս ավելի գլխավոր մեղավորը, որ ինքն է հիմնականը կատարողը եղել ցեղասպանության, պետք է բնականաբար ճանաչի։ Ես սա կանվանեի իսկապես բեկումնային մի գործընթաց ցեղասպանության ճանաչման պրոցեսի մեջ։ Սա ուղղված է Թուրքիային բերել ժամանակակից քաղաքակիրթ երկրների դաշտ, եւ բոլորը նաեւ հասկանում են, որ եթե այս բաները չկատարվի, եթե Թուրքիան այս ձևով մտնի Եվրոպա, Եվրոպան է Թուրքանում, ոչ թե Թուրքիան է Եվրոպականանում։